Ես մանկուց միշտ կռվարար եմ եղել։ Ես սպահել եմ ինձ նենց, ոնց որ ես կամ։ Օրինակ դպրոցում ես երբեք չեմ մնացել դասերից հետո դասանը կարգի բերելու համար, որովհետև ես տղա էի։ Ի սկզբանե իմ համար տղամարդը եղել է առնական, բարի, շատ հոգատար անձնավորություն ու Հայկին էլ եղել է շատ պինդ, շատ ուժեղ, ընտանիքը պահող, սիրող անձնավորություն։ Ու իմ կարծիքով այդ բոլոր հատկությունները, որ ես նշեցի, իրանք տղամարդ ու կնոջը սազող հատկություններ չեն, դրանք մարդուն մարդ բնորոշող հատկություններ են։ Եթե դու ունես կին, ում սիրում ես, դու պետք է իր հետ լավ լինես, դու չես կարող իր հետ վատ լինես։ Եթե դու ունես երեխա, ում սիրում ես, պետք է իր հետ լավ լինես։ Դու տղամարդ ես, թե դու կին ես, այդ ոչ մի նշանակություն չունի։ Երբ որ մարդը ուղղակի որպես մարդ այդ ամեն ինչը գիտակցի, այստեղ արդեն այդ սահմանումները, որ կին, տղամարդ, էս կարելի է, այն չի կարելի, լրիվ գնում են ուրիշ պլան արդեն։ Երեխեքի մեջ տարբերություն չեմ դնում, ում ինչքան սեր տամ աղջիկա թե տղայա։ Երբ որ երեխու ծնողը ինչ-որ բան անում ու երեխան գալիս է, փորձում է իրան օգնի, խի պետքա մտածեմ, թե դա տղայական է, թե աղջիկական։ Կարևորը, որ ես այդ պահին իմ երեխու հետ լավ ժամանակ եմ անցկացնում, ինքը այն ինչ-որ անում է այդ պահին, դա իր համար հաճելի է, մնացածը իմ համար ընդհանրապես կարևոր չի։ Զերո նշանակություն ունի։ Եթե մարդը բրուտալ է, մարդը ուժեղ է, բայց ումն է պետք է տղամարդը, եթե ինքը սեր չի տալու իր երեխեքին, իր ծնողներին, իր կնոջը։ Ես մարդ եմ, ում համար շատ կարևոր է մարդկային բոլոր հատկությունները։ Մարդ լինելը։ Չափազանց մեծ ծանրություն ու բեռադրվում տղաների ու տղամարդկանց ուսերին, այն առումով, որ իրենց պատասխանատվության գոտին շատ հաճախ չի վերջանում հենց իրենց անձով, հա, ոնց որ իրենք փոքրուց պատասխանատու են լինում կամ դառնում իրենց ընտանիքի այլ անդամների համար։ Տղամարդը շատ հաճախ դառնում է այն մեկը, ում վրա որ մարդիկ հենվում են, բայց թե ինքը թե ում կամ ինչի վրա է հենվում, այդ մեծ հարցական է։ Որտեղ շատ հաճախ մենք ենք ունենում հենման կետեր գտնելու կարիք։ Օրինակ, տղա երեխան լացում է իրեն, ասում են դու չպետք է լացես, որտեղ դու տղա երեխա ես։ Այդ մի տեսակ իր համար շատ երևի ի սկզբանե կամ սկզբից շատ օտար, շատ անհասկանալի ինչ-որ բան է թվում։ Ոնց որ ասեն դու այն ձևով որ կաս դու սխալ ես, այն ձևով որ կաս դու սիրված չես, մենք քեզ չենք սիրի, իսկ երեխան ինքը ամեն ինչ կանի սիրված լինելու համար, որովհետև սիրված լինելը իր համար շատ գոյատևման հարց է, ոնց որ երեխան նույնիսկ ինքն իրեն կզոհի ու կզոհաբերի, որպեսզի ծնողների կողմից սիրված լինի։ Ծնողների վերաբերմունքը մանկության տարիներին լիքը բաներ պայմանավորում է երեխայի մոտ ու բնականաբար այդ բան հետ չի մնում։ Երևի դրա համար է, որ շատ տղաներ կամ տղամարդիկ մեծանալով հետագայում հայտնում են հոգեբանի աշխատասենյակում, ասելով որ ինձ մոտ ամեն ինչ լավ է, հա, ոնց որ հարաբերություններ, աշխատանք, ունեմ շատ հրաշալի ընտանիք, երեխաներ, ամեն ինչ լավ, բայց ես ինձ ներքուս շատ վատ եմ զգում ու շատ հաճախ այդ կարող լինի ինչ որ ճնշված կողմի կարիքի արտահայտումը։ Ես մարդ եմ, ով շատ սիրում է ներս նայել, զգալ թե այնտեղ ինչ է կատարվում, ում մշտապես եւի հետաքրքիր է ինքնաճանաչումը, ամենահասարակ բաներից ուրախանալը ու երևի դրանց մեջ լիքը խորություն ու կյանք տեսնելը։ Ապրիորի քեզ վերաբերվում են հարգանքով, քո խոսքը արժևորում են, քո ասածը շատ հաճախ վիճարկման չեն դնում, ինչ օրինակ հակառակ սեռի դեպքում վառ արտահայտված է դրա լրիվ հակադիր դրսևորումը, ընկալումը եւ պատկերացումը։ Պատրիարխատ հասարակությունում, պատրիարխատ երկրում
շատ հաճախ նաև տուժում են հենց տղամարդիկ, որովհետև պատրիարխալ հասարակությունը կամ մեր հասարակության նման բնորոշ հասարակությունները ունեն կոնկրետ սոցիալական դերեր, սոցիալական վարքեր, վարքականոններ, որոնք պարտադիր են օրինակ տղամարդու դեպքում, հա։ Դու քո հուզականության, էմոցիոնալ իմաստով պետք է լինես կաշկանդված, որովհետև կարող ես բնորոշվել որպես հո դու աղջիկ չես կամ հո դու ղզիկ չես, որ էմոցիոնալ ես, որ հույզեր ունես, ապրում ես այդ հույզերը եւ արտահայտում ես, ապա այդտեղ հոգեբանական խնդիրներ են առաջ գալիս։ Ես վստահ եմ բոլոր մարդիկ, ովքեր ունեցել են այդպիսի ոչ առողջ սահմանափակումներ, իրենք բոլորը վստահ ունեն հոգեբանական խնդիրներ։ Ես երբեք չեմ կաշկանդում ինձ որպես մարդ, այսինքն չեմ կաշկանդում, եթե ես հույզեր եմ ապրում, դրանք արտահայտեմ, եթե ես լիաթոք ուրախանում եմ կամ միջև հոգուս խորքը խոցված եմ եւ պիտի անպայման արտասվեմ կամ բարձրաձայնեմ դրա մասին, որ ես խոցված եմ, ես երբեք դրանից չեմ ամաչում, այդ փաստը ինձ չի սահմանափակում ու երբեք չեմ մտածում, որ դա կարելի է լուռ ինքս իմ մեջ տանել, եթե ես նպատակահարմար եմ գտնում, ես դա հենց նաև, այսպես ասեմ, ֆիզիկապես ի ցույց եմ դնում։ Ես մարդ եմ, որը ինքնավստահ է, հաստատակամ, սկզբունքային, շատ հաճախ երազող, շատ կարեկցող, տեղ-տեղ շատ խոցելի եւ կարծում եմ ես չեմ կարծում։ Ես վստահ եմ։ Ես իսկական հայ տղամարդու մարմնավորումներից մեկն եմ։